կրթությունը։ Վարչապետը ներկաներին պատմեց, որ առաջին անգամ դպրոցական տարիներին է իմացել Նոր Կտակարանի մասին, երբ իրեն փոխանցել է դասընկերուհին ու այդ ժամանակվանից սկսել է կարդալ ու ուսումնասիրել Աստվածաշունչը։ Ներկաների համար վարչապետը նաև Սուրբ Գրքից հատվածներ ընթերցեց, ապա ելույթն ավարտեց Սաղմոսով։ Տերը եղավ իմ օգնականը, սուգս դարձրեց ուրախություն, հանեց իմ քուրձը եւ խնդություն հագցրեց ինձ։ Փառքս սաղմոս պիտի երգի քեզ, որպեսզի այլևս չզղջամ ես։ Տեր իմ Աստված, հավիտյան գոհություն պիտի մատուցեմ քեզ։ Շնորհակալ եմ։ Երեկոյի ողջ ընթացքում հնչեցին հոգևոր թեմաներով ելույթներ, գեղարվեստական կատարումներ։ Նշվեց, որ միջոցառման հեռահար նպատակն է նաև ձևավորել տեսլական և Հայաստանը դիտարկել